Ուրեմն այսօր մի հատ պատասխան պիտի տամ, ու սենց մտածմունքների մեջ եմ ընկել, թե ում եմ էս պատասխանը տալիս։ Սենց մի բան ա կատարվում, ժողովուրդ։ Առաջ ես ադրբեջանցիների հետ էի լեզվակռիվ տալիս, ապացուցելով իրանց, որ Հայաստանը դարեր շարունակ եղել ա, մենք հայերս հին ազգ ենք, Երևանը համարյա 3000 տարի ա արդեն գոյություն ունի։ Այս սենց անընդհատ ադրբեջանցիների հետ լեզվակռվի մեջ ապացուցելով մեր ինքնությունը, պաշտպանելով հայերի իրավունքները, մեր հայկականը։ Այսօր մի հատ պատասխան պիտի տամ, բայց այդ պատասխանում արդեն ես ապացուցում եմ մեր հայ լինելը մեր Հայաստանի վարչապետին։ Այսօր ենք հասել, ժողովուրդ։ Մի հատ սթափվեք էլի։ Լսում ենք։ Չունենա։ Այստեղ եղել են պետություններ, բայց ոչ հայկական պետություններ։ 1000 տարի, դուք պատկերացնում եք այդ ինչը։ И армянское государство было создано искусственно на тех землях, которые им исторически никогда не принадлежали. Но я много раз говорил, как Азербайджанская Демократическая Республика передала Ереван Армении. Это же исторический факт. 29 мая 2018 года. Մեր տարածքում, այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածքում, 1045 թվից այսօր, մինչև 1918 թիվը, պետություն չի եղել, ժողովուրդ, հայկական պետություն չի եղել։ Պատկերացնում եք։ Սպասում եմ Նիկոլ ընտրողների մեկնաբանություններին։ Թե սպասում եք նենց Հայաստան Ադրբեջան դառնա, ուրախ զվարթ գնաք ադրբեջանցիների գիրկը ընկնեք։